Ինքդ քեզ սիրելը իսկական երջանկության, աշխարհի հանդեպ բարի վերաբերմունքի և այլ մարդկանց հետ սրտամոտ հարաբերությունների աղբյուր է։ Մենք բոլորս գիտենք, որ շատ կարևոր է ընդունել և սիրել ինքներս մեզ, բայց ինչպե՞ս դա անել գործնականում։ Դադարեք քննադատել։ Քննադատությունը երբեք ոչ մեկին չի փոխում։ Հրաժարվեք ինքներդ ձեզ քննադատելուց։ Ընդունեք ձեզ այնպիսին, ինչպիսին կաք։ Երբ դուք քննադատում եք ձեզ, ձեր փոփոխությունները բացասական են լինում։ Երբ դուք հավանում եք ձեզ, դուք դրականորեն եք փոխվում։ Դադարեք վախեցնել ինքներդ ձեզ, ահաբեկել ձեզ ձեր սեփական մտքերով։ Սա կյանքի սարսափելի միջոց է։ Գտեք ձեզ համար այնպիսի կերպար, որը ձեզ հաճելի է, և անմիջապես անցեք ձեզ վախեցնող մտքերից դեպի հաճելի մտքերը։ Եղեք մեծահոգի, բարի և համբերատար։ Եղեք մեծահոգի ինքներդ ձեր հանդեպ։ Եղեք բարի ինքներդ ձեր նկատմամբ։ Եղեք համբերատար, քանի որ դուք յուրացնում եք մտածելու նոր միջոց։ Վերաբերվեք ինքներդ ձեզ ինչպես իսկական սիրելի մարդու։